Սիրելի հայրենակիցներ, յուրաքանչյուր անգամ հայտարարություն անելիս, կարծում եմ յուրաքանչյուրս մեր մասը, մեր բաժինն ենք վերցնում այդ հայտարարությունից, ես այսօրվա հայտարարության իմ մասը վերցրեցի որպես կոչ համասփյուռ հայության հավաքվելու, կրկին անգամ հայրենիքը վտանգված է, այս անգամ Արցախ, Հայաստան փրկելու։ Սիրելի հայրենակիցներ, աշխարհակաղակական այս քաոսի մեջ, որ տիրում է ողջ աշխարհում, մեր մի բուրդ դարձած հայրենիքը դարձել է սակարկման առարկա։ Սկսած 2020 թվականի սեպտեմբերի 27-ից, առ այսօր բոլորիս մոտ նույն զգացողությունն է, որ յուրաքանչյուր անցնող օրը ծանրագույնն էր, սակայն եկող օրվա հետ նոր ցավոտ անակնկալներ ու ծանր փորձություններ են, որոնք շատ դեպքերում վիրավոր ու կեղեքված Արցախի համար անհաղթահարելի են թվում, երբեմն էլ հենց այդպիսին դառնում։ 34 տարի առաջ հայը գիտակցում էր, որ թե հաղթանակը, թե անկախությունը հեշտ չի տրվելու, իսկ պահելը առավել դժվար, սակայն դա չկանգնեցրեց, որ դառնանք մեկ Հայաստան, Արցախ, Սփյուռք, ու սկսենք հարթել Հայաստան, Արցախ միավորող ու մեկ դարձնող արահետը։ Մեր ազգը աշխարհի բացառիկներից է, որը երբևէ չի ցանկացել ու չի ձգտել պատերազմի։ Մենք մի ստեղծել ենք, արարել ու քարից հաց քամել, սակայն բարբարոս, քոչվոր ցեղերը միս ցանկացել են տիրանալ մեր ստեղծածին ու մեր հայրենիքին։ Հիմա, երբ կարծես աշխարհը քաղաքակրթության ծաղկման գագաթնակետում է, մեկ հարյուրամյակ մեզ թշնամության հայտ ներկայացրած Ադրբեջանն ու Թուրքիան բացահայտ ի ցույց աշխարհի շարունակում են լկտիաբար ահաբեկել, սպանել ու զրկել մեզ մեր պատմական հայրենիքից։ Կարողացանք դիմակայել և վերջապես 90-ականներին հաղթել թշնամուն մեր մեծ ուժեղ կամքի ու մեր համախմբման շնորհիվ։ Մեզնից յուրաքանչյուրը գիտակցում է, որ պատերազմը չի ավարտվել։ 2020 թվականի նոյեմբերի 9-ից Ադրբեջանը Թուրքիայի աջակցությամբ հիբրիդային պատերազմ է վարում մեր դեմ, նաև այդ ամենը հաստատում, հրապարակայնորեն հրճակելով և օրենքի ուժ տալով պանթուրքիստական նկրտումներին։ Օրեցօր թշնամական կողմի ավելացող և անկանխատեսելի դարձած ահաբեկչական գործողությունները, ինչի արդյունքում շարունակում ենք զոհեր և վիրավորներ ունենալ, հաստատում է, որ օրակարգ բերված խաղաղության դարաշրջանի բացումը կեղծ է, քանզի 1915 թվականի նույնատիպ կեղծ օրակարգով ցեղասպանվեց 1.5 միլիոն հայ, իսկ ողջ մնացածները դարձան հայրենազուրկ։ Մեր առջև արյունարբու և հայատյաց թշնամի է, որը մեկ նպատակ ունի՝ վերացնել հային ու տիրանալ մեր պատմական ողջ հայրենիքին։ Մենք պիտի միշտ զգոն, միշտ պատրաստ լինենք դիմակայել ագրեսորին, հստակ պահելով կարմիր գծերը։ Այն է, Հայաստանը և Արցախը մեր պատմական հայրենիքն են։ Մենք երբեք չենք կարող կեղծ խաղաղության օրակարգ որպես ողորմություն վերցնել։ Պիտի երբեք չմոռանալ, որ խաղաղությունը պիտի լինի վաստակած և արժանապատիվ։ Արցախը երբեք չի կարող լինել Ադրբեջանի կազմում, քանզի դա նշանակում է հրաժարվել Արցախից, հանձնել այն թշնամուն, չապրել Արցախում և կորստյան մատնել Հայաստանը։ Կարմիր գիծ է Արցախի Հանրապետության ճանաչման գործընթացն ու 88-ի գաղափարը։ Այսօր Արցախի Հանրապետությունը օրհասական իրավիճակում է, լինել չլինելու ճամփաբաժնին է, ուստի Արցախի ազգային ժողովը պարտավոր է իր վրա վերցնել պատասխանատվություն և սկսել գործընթաց Արցախի ճանաչում հանուն փրկության։ Կարմիր գիծ է մեր համախմբվածությունն ու միասնականությունը։ Ես գիտեմ, որ և այս դահլիճում, և դահլիճից դուրս գտնվող հայը, կրկնում եմ, հայը մեկ նպատակ ունի՝ ապրել արժանապատիվ, իրիսկ հայրենիքում և վերադարձնել սերունդներից պարտքով վերցրածը։ Եվ ինչպես Շիրազը կասեր, մենք խաղաղ էինք մեր լեռների պես, դուք հողմերի պես խուժեցիք վայրակ, մենք ձեր դեմ ելանք մեր լեռների պես, դուք հողմերի պես ոռնացիք վայրակ,
Բայց մենք հավերժ ենք մեր լեռների պես, դու կողմերի պես կկորչեք վայրակ։ Եվ հիմա երկրկին հայի լինել չլինելու հարցն է։ Բոլորս պիտի մի կողմ դնենք ամեն բան, բնավորություն, բարեկեցություն, անձնական ցանկություններ, եւ մի բռունցք դարձած փրկենք Արցախը։ Շնորհակալ եմ։